Հարցը սարգելի հեռուստադիտողներ, մենք նորից եթերում ենք, կրկին անգամ ուրբաթ Իրիգուն Հայկ Բաբուխանյանի հետ և կրկին անգամ, ինչպես նախորդ շաբաթ, մենք այսօր խոսելու ենք մեր հարգելի երգիչ և արդեն քաղաքականության մեջ մուտք գործող Մեհերի, Մեհեր Մեսրոպյանի հետ, Մեհեր Արմենիա. Մենք այս շաբաթ, անցնող շաբաթվա ընթացքում եղել ենք Արցախում և Սյունիքում, միասին ենք եղել և այցելել ենք Սիսիան, Սիսիանում բացել ենք գրասենյակ մեր շարժման և ձեր կուսակցության, այնուհետև այցելել ենք Արցախ, հանդիպել ենք շատ հարգարժան մարդկանց հետ, այդտեղ նաև ձևավորել ենք Արցախի արդարություն կուսակցության հետ ուշագիր ենք ստորագրել համագործակցության մասին և այնուհետև Սյունիք, հասել ենք Սյունիքի մարզկենտրոն, Կապան և այդ ընթացքում տեսել ենք շատ և լավը և վատը, և լավը երևի այն էր, որ Արցախում կյանքը վերականգնվում է Ստեպանակերտում, հա, իսկ վատը այն է, որ շատ այնքան ադրբեջանցի զինվորներ ենք տեսել, որ ես որ վերջի 30 տարվա մեջ այդքան չէինք տեսել և դա վատներ, խնդրեմ ձեր տպավորությունները մեր։ Այո, պարոն Բաբուխանյան, սկսեմ ձեր վերջի ասացից, որ այնքան ադրբեջանցի մենք զինվորներ հանդիպեցինք, այդքան մոտիկ, այդքան հասանելի և իհարկե դա տհաճ է և դա անընդունելի է մեզ համար։ Եվ ես այսօր կարող եմ ասել, որ բոլորին հորդորելու են, որպեսի գնան մեկ անգամ Արցախ, գնան ուղակի տեսնեն այդ ամենը իրենց աչքերով։ Արցախը այդ մեզ շատ հետաքրքիր էր ձեր գլխավորությամբ, մեր պատվերակությունը այնտեղ էր և ես մեծ տպավորություններով եմ վերադարձել։ Այո, հիանալի հանդիպում էր, հանդիպեցինք հարգարժան մարդկանց հետ, բավականին հետաքրքիր քննարկումներ ունեցանք, ես որպես նոր քաղաքականության մեջ քայլեր անող անձ, մարդ, գործիչ, կարելի ասել, բավականին տպավորված էի։ Մենք ունեցանք հիանալի ժամանակ, երբ բացեցինք այո մեր գրասենյակը Սիսիանում և տեսանք, թե ինչպիսի արձագանքներ կան այսօր և ինչ հետաքրքրություն կա քաղաքացիների կողմից մեր գործերի հանդեպ, թե ինչպիսի մենք լավ գործեր ենք անում և մարդիկ այո տեսնում են, որ Հայաստանի Հանրապետությունում պետք են գիտակից, խելացի, հայրենասեր, ազգի նվիրյալ մարդիկ, որոնք որ մեզ պատասխանությամբ պետք է վերցնեն իրենց վրա երկրի ապագան։ Եվ նրանք նույնպես պատրաստ են այդ վստահությունը, որը որ ես նկատեցի նրանց կողմից, կարծես թե ոտնահարված է, մենք նորից կարծես թե փորձում ենք մեր գործերով, մեր քայլերով վերականգնենք դա, մեր քաղաքացիների վստահությունը դեպի քաղաքական գործիչների, քաղաքական ուժերի և այլն և այլն։ Որովհետև մենք ասում ենք շատ կոնկրետ ծրագիր, մեր ծրագիրը պարզ հասկանալի ծրագիր է, պետք է իշխանության գան նախ մարդիկ, ովքեր արդար են և ազնիվ են, չեն խապել, չեն խապում և չեն խապի, չեն թալանել, չեն թալանում և չեն թալանի և մեր ծրագիրը պարզ է, միութենական պետություն Ռուսաստանի հետ։ Այո, դա շատ կարևոր է և մեր ծրագրերը պարզ են, մաքուր են, մենք ոչ մի բան չունենք թաքցնելու, մենք մեր քաղաքացիներին չենք պատրաստվում խապել կամ բացառվում է ուղղակի, որովհետև արդեն մենք բոլորս խապված քաղաքացիներ ենք այս ամենի շուրջ։ Եվ այո, մենք որպես ապագա իշխանություններ, որ մարդիկ, որոնք որ պետք է գիտակցեն, գիտակցում ենք, թե ինչ մեծ պատասխանատվություն է մեր դեմ դրված և ոնց պետք է անենք, ունենք այդ ծրագրերը, թե ոնց պետք է առաջ գնանք։ Մեծ շատ կարևոր բան ասեցիք, որ ով ուզում է այսօր խոսել իրական քաղաքականությունից, իրական երկրի վիճակից, պետք է մեկ անգամ այցելի Արցախ և այցելի Սյունիք, որովհետև այցելելով Արցախ նրանք կտեսնեն, որ ինչ է կատարվում, որ Միջանցքը, Լաչինի Միջանցքը այսօր ռուսական զորքն է պահպանում և այդտեղ ուրեմն
կանգնած են ռուսական զորքի երևի 10 հենակետ, հա, պոստեր, հենակետներ, այո, ստուգում են, եւ սակայն Շուշիի մոտ ամենասարսափելի տեսարանն է, երբ որ եւ աչիցդ եւ ձախիցդ ադրբեջանական եւ զորքն է կանգնած եւ դրոշակներն են դրված եւ քես ընդամենը մի 5 մետրի վրա են, եւ մինչեւ նրանք ռուսները պարզապես կանգնած են, որ դեպքեր չեն, սակայն մեզ պատմեցին, որ եղել են վեճեր, եւ նրանք ադրբեջանցիները շատ լկտի են իրենց պահում, հա, նույնիսկ ես չեմ խոսարում, ինչ որ գոռում են մեզ բարի ծառայություն մաղթեք, թե ինչ որ բաներ, երբ որ մենք ռուսներին, հա, դուք այսինքն դուք ռուսներին ասացիք, մենք ձեզ բարի ծառայություն ենք մաղթում, ադրբեջանցիները այնքան մոտիկ էին, որ լսեցին, հա, ճիշտ եմ ասում այդ պահը։ Այո, հետաքրքիր դրվագ էր, երբ որ մենք արդեն անցնում ենք Շուշիի անցակետը եւ ստուգում են մեր փաստաթղթերը, ես պարզապես վերջում հայտնեցի ռուս խաղապազորքերին, որ բարի ծառայություն ձեզ, хорошей вам службы. Այդտեղ կանգնած էին 10 մետրից ադրբեջանցի զինվորներ, որոնք որ ասացին, բայց ինչի՞ մեզ չեք ասում։ Ականջները սրում են, թե ինչ են խոսում։ Ինչ են խոսում, բայց ինչի՞ մեզ չեք մաղթում բարի ծառայություն։ Խայտարակություն։ Խայտարակություն։ Բայց տեսեք, նույնիսկ Սյունիքի ճանապարհներին։ Այսօր մենք երբ որ գնում ենք Գորիսից Կապան, Գորիսից դուրս եկանք Որոտանի մոտ արդեն, մենք հայտնաբերեցինք ադրբեջանական դրոշներ։ Եվ զինվորներ։ Եվ զինվորներ, եւ դրոշներ, եւ ուրեմն այդ վրաններ, եւ հետո գնում ենք, տեսնում ենք ադրբեջանական դրոշ, հետո հայկական դրոշ, հետո ռուսական դրոշ, հետո նորից ադրբեջանական, ռուսական, հայկական, ռուսական, ադրբեջանական, այսպիսի մի խառնաշփոթ, ընդամենը մի 20 կիլոմետրի վրա, որը որ այսօր ճանապարհը փաստորեն վերահսկում են ռուսական զորքերը, որպեսզի մենք կարողանանք Գորիսից հասնել Կապան։ Եվ Կապանից հետո էլի այդպիսի հատվածներ կան։ Դա խայտարակ իրավիճակ է, ցավոք սրտի մենք հայտնվել ենք այս վիճակում, եւ այսօր պետք է մենք ասենք մեր ժողովրդին, որ մեր սահմանների 90%-ը ըստ էության ռուսական զորքն է պահպանում, եւ Արցախում, ամբողջ Արցախը, ամբողջ Սյունիքը, եւ Սյունիքից է որ գալիս ես, հասնում ես մինչեւ անգամ Երասխավան, վերջի այս վրան ռուսական զորքը եւ իրենց բանը Երասխավանում է, որ հանդիպում ես նոր, ուրեմն Երասխավանից միջև Երևան ոնց որ զորքեր չկան այդ փոքր հատվածի վրա, իսկ Երասխավանից միջև Մեղրի մենք տեսանք, ուրեմն, որ ռուսական զորքն է կանգնած պաշտպանում մեզ, մենք տեսանք, որ շատ դժվար հատվածներ կան, դա Գորիս Կապան ճանապարհին 20 կիլոմետր, որտեղ ադրբեջանցիների միջով է կարելի ասել գնում, հա, եւ այդ սարսափելի ՏՀՀ տպավորությունը, որ ցանկացած պահի այդ զինվորը կարող է դուրս գալ ճանապարհի մեջ տեղը կանգնել, եւ ասենք, եթե չլինի ռուսական այդ պատրուլը, որ գնում գալիս է եւ մի քանի հենակետներ, հա, կարող է, եւ ինչպես նաև մեզ ասացին, որ լինում են ինցիդենտներ, երբ որ մեր իշխանությունները դիմում են ոչ թե տեղական իշխանությունները դիմում են ոչ թե կենտրոնական իշխանությանը կամ մեր բանակին կամ ցավոքսերտի մեր բանակին չտեսանք այս ընթացքում, հա, բայց դիմում են ռուսներին, եւ ռուսները լուծում են այդ բոլոր վիճելի հարցերը, այսինքն իրական, այսպես ասած, կարգ ու կանոն հաստատողը արդեն այնտեղ ռուսական իշխանությունն է, ռուսական բանակն է, ավելի ճիշտ, հա, եւ նաեւ որ կարգավորում է այդ տեղաշարժերը, բայց դուք պատկերացնում եք ինչ է ստացվում, ստացվում է, որ ցանկացած պահի կարող է կտրվել Գորիս Ստեփանակերտ հատվածը, ճանապարհը, հաղորդակցությունը, Գորիս Կապան հաղորդակցությունը, սա այն դիվանային հայրենասերները, որոնք այստեղ նստած են Երևան Բաղրամյան փողոց այն նստում են, ասում են մենք հայրենասեր ենք, մենք անկախության բանս ենք, եւ այլ եւ այլ, հա, պետք է մի անգամ թող գնան տեսնեն, որ այսօր Հայաստանի անկախությունը պահպանում է ռուսական զորքը, այո, եւ հասկանան ինչ է դա, այո, եւ դա ռուսական զորքը կատարում է իր առաքելությունը, եւ իրոք մեր այսօրվա անվտանգությունը կախված է ռուսական զորքից, որովհետեւ եթե նրանք չլինեն այնտեղ, ադրբեջանցիները մի րոպե անգամ չեն սпасի եւ դա միանգամից կվերցնեն։ Մենք տեսանք դա սեփական աչքերով։ Այո, այո, դա շատ կարեւոր է, եւ մենք էլի ու էլի պետք է շեշտենք, որ ինչքան կարեւոր է մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, ինչքան կարեւոր է մեր բարի դրացիական հարաբերությունները, ինչքան կարեւոր է, որ մենք բարձրացնենք եւ ամրապնդենք, նոր մակարդակի բերենք Ռուսաստանի հետ հարաբերությունները։
Եվ իհարկե ցավոք մենք չտեսանք մեր բանակը, բանակը մեր այսօր վիրավոր է, բայց փառք աստծո, որ կան մեր ընկերները, մեր բարեկամ ռուսները, ռուս ընկերները, որոնք որ այդ ամենը կարծես թե կատարում են, միչե մեր բանակը վերականգնվի, հա։ Եվ այսպես։ Հիմա տեսեք, վիճակը կատաստրոֆիկ է, հա, մեր սեփական աշկերտով տեսանք, հա, ողբերգություն է, հա, երբ որ քո մարզերի հետ դու չես կարող անվտանգ, ուրեմն անգամ մի ճանապարհ չկա անվտանգ, որ եւ ցանկացած պահի կարող է։ Եվ տեսեք, մարդիկ ովքեր հասցրել են այս ամենին, հա, իշխանությունները, որ պարտավոր էին այդպիսի բանի չհասցնել։ Իհարկե։ Բայց հասցնելուց հետո շատ մի հատ տարօրինակ բան է։ Նու առաջի երկու շաբաթը մի քիչ sense գլուխները կախ էին ման գալիս, հա, Նիկոլը, այդ իր պատգամավորիկները, այդ ուսապարկերը իր, հա, այդպես ինչ որ թաքնվում էին, բայց հիմա տեսեք, միչեւ մենք այնտեղ տեսնում ենք, թե իրանք արածի արդյունքում ինչ է կատարվել երկրում, իրենք այստեղ, ուրեմն, երբ Նիկոլն է ոգևորվել, ինչ որ այսպես, հա, ծափահարում են նրանք այդ ոգևորությունը, բաները ուսապարկերը վեր էին կացել, ոտքերի վրա ծափահարում էին, այսինքն ստացվում է, որ նրանք ոչ միայն չեն հասկանում իրանք ինչ են արել, չեն պատկերացնում, թե իրանք ինչպիսի մի սարսափելի հարված են հասցրել հայրենիքին, եթե իհարկե նրանք մոտ, նրանց մոտ հայրենիք հասկացողություն կա, հա, նրանք չեն հասկանում, եւ հազարամյակներով, ասենք Հադրութը, հազարամյակներով հայկականներ այսօր Հադրութը իրանց օրոք, իրանց պատճառով, իրանց իշխանության ժամանակ Հադրութը հայաթափվեց, հասկանում, մի քիչ ինքնասիրություն ունեցող, մի քիչ Հայաստանի մասին մտածող մարդը կգնար ինքնասպան կլիներ, հա, սրանք փոխանակ, ուրեմն, չգիտեմ, հասկանալի է, որ սրանք ինքնասպան լինողը չեն, հա, բայց գոնե մի հատ փոխանակ ամոթի զգացողություն ունենան, վեր են կանում, իրար ծափ են տալիս, ուրիշներին ինչ որ անուններ են դնում, դուք սենց, դուք այնպես, եւ ինչի համար իշխանությունը պահելու, այս ես հոգեբանական միայն որպեսզի իրանք այդ իրանց թոշակները, բան, թոշակ պարգևավճարը ստանան, հա, ավտոներ ունենան, քարտուղարուհի ունենան, գործուղման գնան, բյուջեի հաշվին ինչ որ թալաններ անեն եւ այլն։ Ինչ սա, սա ինչ նոր սորտ է մարդու, թե դա միշտ կար, մենք ուղղակի չենք նկատում, որ այդպիսի մարդիկ կա մեր շրջապատում, որ այդպիսի թուրքամետ, թուրքասեր, կործանիչ մարդիկ կան, հակահայրենասեր, հա, հակահայկական։ Այո, մենք չենք նկատում, փաստորեն կան այդպիսի մարդիկ, ու այդ մարդիկ այսօր զբաղեցնում են, հա, երկրի ղեկներ զբաղեցնում։ Եվ ինձ համար օրինակ աբսուրդ էր, այդ ինչի վրա են իրենք տենց ուրախացել, ինչի վրա են ծափ տալիս, իրենք իրենց հույս էին տալիս, իրենք իրենց, չգիտեմ, սատարողներին ինչ էին ուզում ասեին, զարմանալի է։ Իրենց օրոք այս ամենին հասել ենք, հիմա իրանք ծափ են տալիս, բայց ես ասեմ, որ տանենք իրանց բոլորին, տանենք շուրնու, ասենք գյուղը, հա, որ մենք ուղով անցանք, որտեղ երկու տուն էին, մի տան վրա հայկական դրոշներ, մյուս հենց հարևան տան վրա, այնտեղ ասենք եկեք ծափ տանք, հենց տեսնենք ինչի վրա եք ծափ տալիս, ու տենանք այդ ծափ տալու արդյունքում ինչ կլինի։ Չնայած կարող թուրքերը իրանք իրանքել, թուրքերը իրենց ծափ տան, ասեն ապրեք։ Դե Նիկոլ Փաշինյանը թուրքերի կողմից շատ սիրված անձնավորություն է, ինձ թվում է անգամ նրանք կարող են դնել նրա արձանը դնեն Թուրքիայում, Ադրբեջանում, որ այսպիսի նույնիսկ պատկերացում թուրքերը եւ ադրբեջանցիք չունեին, որ այսպիսի ձևով իրադարձությունը կզարգանա, որ իրենք արդեն մեր հայկական հողերում կանգնած են, զորքով, զենքով, դրոշները խփած, սա մերն է, իրենց ղեկավարը հայտարարություններ է անում, որ արդեն Երևանն էլ է, Հայաստանն էլ է, Սյունիքը պետք է իրանց լինի, թանգարան է բացում, թանգարան են բացում, սա իրականություն է, եւ այո, ինձ համար սա աբսուրդ է, ինչ որ տեղի է ունենում ազգային ժողովում այդ ոգևորությունները։ Հա, միգուցե նրանք փորձում են իրենց սատարողներին ընտրություններից առաջ ինչ որ ձև ցույց տան, թե իրանք կան, բայց դա աբսուրդ է, էլի։ Մարդիկ գիտակցում են, որ այս իշխանությունները կործանիչ իշխանություններ են։ Գիտեք ինչ, շատ կարևոր է, որ մենք այսօր նախազգուշացնենք բոլորին, այո, որ ով որ պետք է գնա եւ ձայն տա Նիկոլին, այդ մարդը իր վրա է վերցնում անձնական պատասխանատվություն, հա, որ նոր հողեր են հանձնվելու, հանձնվելու է Սյունիքը, որտեղ 4.5 տարի հետո
շատ լուրջ process-ներ են գնալու Հայաստանում, Արցախում, Սյունիքում, հանձնվելու է Սյունիքը հենց անձնապես, ոչ թե դեպքում ոչ միայն Նիկոլն է պատասխան լինելու, տալու, այլ այն յուրաքանչյուր քաղաքացին, ովքեր ծափ է տալիս, ովքեր ասում է, այո, բան, մենք յուրաքանչյուր պաշտոնյա, յուրաքանչյուր, ուրեմն մարդ, ով որ այսօր այդ իր պարգևա վճարի համար, այդ 100,000 դրամի համար գնալու է ձայն տա, դժբախտությունը մտնելու է յուրաքանչյուրի տունը եւ եւս 5000 հոգի կարող է զոհվել, եթե նույն իշխանությունը մնա, որտեղ նույն բանն են անել։ Այո, շատ ճիշտ եք, պարոն Բաբուխանյան, ես ասեմ ավելին, որ բավականին տարբեր մարդկանց հետ եմ շփվում եւ լսում եմ միթեզ, եթե հանկարծ, անգամ հանկարծ իշխանությունները սորոսական վերարտադրվեն, մարդիկ լքելու են Հայաստանը։ Եվ այն մարդիկ, ովքեր որ նպաստելու են, որ հանկարծ նրանք վերարտադրվեն, կրելու են նույնպես պատասխանատվություն, որովհետև կարծես թե ողջունում են այն իշխանությանը, ով հասրել է այսօր մեր երկիրը։ Այս իշխանությունները պետք է իրավունք ունեն վերարտադրվեն, ժամանակը կգա եւ ցույց կտա, մենք որպես ազգի նվիրյալներ պետք է վերցնենք իշխանությունը եւ վերցնելու ենք, որպեսզի չթողնենք վերջնականապես Հայաստանը կործանվի այն, ինչ որ տեղի ունենում հիմա։ Արցախում հարգարժան մարդկանցից մեկը շատ ճիշտ բան ասաց, ասաց այս վիճակում իշխանություն վերցնելը կամ պետք է լինի մարդ հոգեպես ուրեմն մի քիչ շեղված կամ ֆանատ, այո, ֆանատ, ազգի ֆանատ, որովհետև այնքան ողբերգական է իրական վիճակը։ Եվ այս սահմանները, եւ այս ճանապարհների վիճակը, եւ ուրեմն թուրքերի արդեն այդ սանձարձ, այսպես լկտի պավածքը, թանգարանները եւ որ եւ տնտեսության քայքայված, ամբողջությամբ քայքայված վիճակը եւ մարդկանց հուսահատությունը, մի խոսքով խնդիրներ այնքան շատ են, որ այո, պետք է լինես ֆանատ, ֆանատ կամ իսկապես այս նիկոլականների նման, չեմ հասկանում, այս մարդիկ իսկապես չեն հասկանում ինչ է կա, ինչ են իրանք արել, իրենց ձեռքով ինչ են նրանք արել եւ չեն հասկանում եւ ասում են մենք էլի ենք ուզում իշխենք, էլի ենք, ինչի համար նորից հողեր տակ, նորից Սյունիքը տակ, նորից 5000 հոգի տանեք, բայց կովիդի վիճակը, նայեք 5000, արդեն 5000-ի է մոտենում կովիդի զոհերը։ Մի պատերազմ էլ սա է։ Այո։ Սարսափելի է։ Հնձում է։ Այո, այո, վերացնում են ազգը, այլ կերպ սա չի կարելի անվանել։ Եվ աբսուրդային է այն ամենը, ինչ որ տեղի ունենում։ Բազմիցս կարող ենք խոսել, ասել, թե ինչ է տեղի ունենում, ու պետք է ասենք, մենք պետք է մեր քաղաքացիներին հնարավորինս նրանց աչքերը բացենք, ասենք, հորդորենք, ինչքան մեզանից ուշ կգնա, որ մենք խոսենք, բացատրենք, պետք է դա անենք, որովհետև պետք է հիմա ոտքի կանգնեն ֆանատները, ազգի նվիրյալները, ազգայինները, մարդիկ, որ գիտակցում են, մտածում են, որ ազգը կործանվում է, հոգեկան հիվանդները սրանք են, այ իրանք հոգեկան հիվանդներ են։ Շատ ճիշտ բան եք ասում, պետք է բացատրենք, որովհետև նայեք, եթե երբ որ Նիկոլը անում էր հեղաշրջում, սորոսական հեղաշրջում, աղանդավորներն էին նրան օգնում, սորոսականները, օտար երկրահատուկ ծառայությունները, Ալիևը եւ այլն եւ այլն, շատերը այն շարքային քաղաքացիները խափնվեցին, նրանք չէին պատկերացնում, թե իրականում ինչ է կատարվում, ուզում են ավելի լավ կյանք, ավելի բարեկեցիկ, ավելի արդար, ավելի միշտ ավելին կարելի է երազել, հա, իդեալական պայմաններ ոչ մի իշխանություն, ոչ մի երկրում, ոչ մի ժամանակ չի ստեղծում, իդեալական, հա, բայց դուք Քադաֆին, հա, որ Լիբիայում ստեղծել էր կարելի ասել կոմունիզմ, հա, միևնույնն է Քադաֆին ունեցավ թշնամիներ կամ այդ թշնամիներին առանց ծառայությունները օտար երկրյա եւ Քադաֆին սպանեցին, ներսից քանդեցին համ երկիրը, հիմա երկիրը գոյություն չունի, բոլորը բոլորին սպանում են, բոլորը կրակում են եւ այլն, մի ծաղկուն երկիր ընդամենը մի ամսում ներսից պայթացրեցին։ Դրա համար եմ ասում, մարդիկ այն նրանք, ովքեր այն ժամանակ էին գնացել Նիկոլին ձայն տվել, նրանք չեմ ասում ընդհանրապես մեղավոր չեն, բայց այդ մարդիկ խափնվեցին, նրանց խափեցին, նրանց մոլորեցին, երևի այն ժամանակ քիչ էին նրանք ուշադրություն դարձնում, որ ինչ կարող է լինել, բայց հիմա այ հիմա ով կգնա եւ հիմա ով որ իր ձայնը կտա հանուն ինչ որ սեփական մի փոքր շահի, հա, ես հասկանում եմ այն մարդկանց, մարդ մի քիչ բարձր ասված, նրանց ովքեր
հասկանում եմ, որ իրենք գործել են հանցագործություն, դա այն վերխուշկին է, այսպես ասած, որը զավթել է իշխանություն, այդ խունտան է, հա, բայց նրանից ներքև մարդիկ, ովքեր ասենք այսօր եթե աշխատում է, չգիտեմ, ինչ-որ մի նախարարություն, մի, չգիտեմ, բաժնի վարիչ եւ այլ եւ այլ, հա, եթե այդ մարդը գիտակցաբար գնում է, որպես այդ բաժնի վարիչի պաշտոնից, ուրեմն կարճի, դրա հաշվին գնում է Նիկոլին աջակցի, դա ուրեմն նա պետք է հասկանա, որ նա ամբողջությամբ կիսելու է մոտակա տարիներին մեր երկրին հասցվող վտանգի ամբողջ պատասխանատվությունը, թեև մենք չեմ կարծում, որ որևէ իշխանություն գալու է եւ սկսելու է այսպես ասած կադրային այդ ջարդը, բաժնի վարիչը, եթե պրոֆեսիոնալ է, պրոֆեսիոնալ է, թող մնա բաժնի վարիչ, թող մնա իր գործին, թող օգուտ բերի երկրին։ Ազգը խափնվեց։ Ազգը չէր պատկերացնում, ինչ է իրեն սպասվում, ոչ մեկը չէինք պատկերացնում։ Այո, բոլորը ուզում էին փոփոխություններ, բոլորը ուզում էին ինչ-որ նոր էտապ, բայց ոչ մեկ չէին պատկերացնում, որ այսպիսի կործանիչ կլինի այս ամենը։ Եվ ցավոք, այո, կան մարդիկ, եւ կան մարդիկ, ովքեր աշխատում են պետական ապարատում, ընդհանրապես պետության, հա, պետական աշխատող են, նրանք նույնպես պետք է գիտակցեն, որ մեխանիզմը, որ դուք ուրեմն պետության հետ եք գնացեք, ընտրեք իշխանությունների, որ հանկարծ ձեր աշխատանքը չկործնեք անգամ դա, հա, իրավունք չունեն այս իշխանություններին ձայն տան։ Եվ այո, չի լինելու ոչ մի ջարդ, ու ինչի պետք է լինի ջարդ, եթե մարդը մասնագետ է, եւ եթե մենք տեսնում ենք, որ նա իրոք ծառայում է պետությանը, ազգին, բերում է պատուգներ, ինչի մենք պետք է ջարդենք կամ չգիտեմ հանենք աշխատանքից եւ այլն, ջարդ չի կարող լինի։ Այստեղ պետք է մենք գիտակցենք, որ մենք կանգնած ենք կործանման եզրին, մենք կործնում ենք պետությունը, այն մարդը, որ աշխատում է պետական հիմնարկում կամ ապարատում, պետք է գիտակցի, որ սա կարող են անգամ սա չունենա, այ որտեղ որ ինքը աշխատում է, եւ եթե նա ընտրի ըստ ինչ որ հա շահերից կամ ինչ որ պահերից նա ընտրի այս իշխանություններին, ապա նրանք նույնպես դառնում են այս կործանիչ գործակալների, հակահայկական գործակալների, այսպես ասած, գործունեության անդամ։ Այո, եւ առավել եւս, որ մենք նախորդ մեր հաղորդման ժամանակ էլ ասացինք, մենք տեսնում ենք, որ ընդհանրապես մեղավորներին եւ ոչ մեղավորներին պետք է որոշի դատարանը, հա, եւ պետք է այսօր քրեական գործ հարուցվեր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ոչնչացնելու կամ վնաս հասցնելու հատկանիշներով, եւ նրանք, ովքեր մեղավոր են այդ տարածքային ամբողջականության կորուստի, նրանք մեղավորությունը կզգան եւ կպատժվեն դրա համար, իսկ ովքեր մեղավոր չեն, անմեղ մարդը երբեք չպետք է վախենա, ինչ որ սա Նիկոլի տարիները չի, երբ որ քաղաքական հետապնդումներ էր կատարվում մարդկանց, ովքեր ունեն այլ քաղաքական համոզմունքներ, հա, թեև ի վերջո ստացվեց, որ բոլոր օլիգարխները մնացին իրենց տեղերում, հա, բոլոր այն, որ ասում էին սաթալանելա, նաթալանելա, սակերելա, ոչ մի, իսկ քաղաքական հետապնդումներ տեղի ունեցան կոնկրետ մարդկանց առումով, եւ վերջի քաղաքական, ես գնահատում քաղաքական հետապնդումը եղավ ուրեմն բարձրագույն դատական խորհրդի նախագահի հանդեպ, որպեսզի բերեն Ջանգիրյանին, որովհետեւ Ջանգիրյանը ժամանակին 95-96 թվականներին հիմնադրեց Հայաստանում կեղծարարություն ընտրությունների ժամանակ, Նիկոլ ինքն էր ասում, որ այդ ընտրությունները կեղծված են եղել, հա, 95-96 թվականների ընտրությունները, այն ժամանակ Ջանգիրյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովի փոխնախագահն էր, իրականում նախագահը, իրական լիազորություններով, եւ Ջանգիրյանը կեղծում էր այն ընտրությունները, եւ Նիկոլը, որը ինքն է ասում, մենակ մենք չենք ասում, մենք դա միշտ ենք ասել, հա, 95 թվականից մինչև օրս ասենք, ասում ենք, որ այդ ընտրությունները կերծված են, բայց Նիկոլ իր բերանով երկու անգամ, այնը մի անգամ չի ասենք, երկու անգամ ասեց, որ այդ ընտրությունները կերծված են 95 թվականից 96 թվականի ընտրությունները, եւ դրանից հետո Նիկոլը վերում է այդ մարդուն, հա, իր ձեռով վերում է, ոչ միայն վերում է, այլ դրա համար քրեական գործ են հարուցում Վարդազարյանի վրա, նրան ապօրինի ձևով ուրեմն բդխանել տեղյակ չի լինում, չգիտեմ, այսպես ճղճի մեթոդներով, ճղճի, հա, մեթոդներով վերում են, ամեն ինչ անում են, որ Ջանգիրյանը դառնա ԲԴԽ-ի ղեկավար, որպեսզի այն ընտրակերտարարները, որոնք պետք է կեղծեն արդեն, ուրիշները, Նիկոլենք պետք է կեղծեն այս ընտրությունները,
Եվ ուրեմն որպեսզի դա չգնա դատարան եւ դատարաններում գործը չբացվի, այլ ծածկադմփոց լինի, այս մեթոդները ուր կտանեն, ինչ եք կարծում։ Նորից կործանման, նորից ազգի ձայնը կխլեն, նորից կփորձեն, բայց ես մի բան ասեմ, պարոն Բաբուխանյան, թող փորձեն, իրենք կլսեն ազգի ձայնը, երբ որ Նիկոլը հայտարարում էր, որ ուրեմն ես այն ժամանակ կգնամ, հա, երբ որ ժողովուրդը ասի գնա, հա, եթե անգամ նրանք փորձեն կեղծեն այս ընտրությունները օգտագործելով տարբեր միջոցներ, ձերբակալություններ, փոփոխություններ անել, իրենք կլսեն ազգի ձայնը, իրենք կտեսնեն, որ ազգը այլևս չի ուզում օգտվել իրենց առաջարկած ծառայություններից։ Ի վերջո ազգը, որպես հարկատու, որպես պահանջատեր, ինքն է որոշում, թե ով է լինելու հաջորդ ղեկավարությունը, որը կրելու է այդ պատասխանատվությունը, որը ապահովելու է քաղաքացիների անվտանգությունը, տնտեսական աճը, որ երկիրը նորից ծաղկի։ Դա այն դեպքում, եթե չկեղծեն, բայց եթե կեղծեն, իսկ որ կեղծեն, իրենք կլսեն, նորից եմ ասում, ազգի ձայնը, եւ ես հույս ունեմ, որ իրենք այդպիսի բան չեն անի, սակայն այն ամեն ինչ հիմա գնում է, տանում է հենց դրան։ Դա կործանի չէ։ Բոլոր նախանշանները տանում են դրան։ Լավ, ինչքան կեղծեն, լավ, ինչքան թուղթ գալիչքան ճիշտ մարդու, չգիտեմ, իրենց ասացի կողմ դնեն, ինչքան։ Դե տեսեք, հիմա կարող չէ ամբողջ ընտրությունները կեղծեն։ Չէ՞ որ անգամ Նիկոլի հոգևոր քաղաքական կնքահայրը Լևոն Տեր-Պետրոսյանը նրան դիմեց, որ այդա արի դու դուրս արի այդ պաշտոնից, թող քո կառավարությունից որևէ մեկին, ով կուսակցականացված չէ, ես ենթադրում եմ, խոսքը գնում էր փոխվարչապետ Գրիգորյանի մասին, հա, Գրիգորյան, հա, դու թող նրան, թող նա անցկացնի ընտրությունները, ով ինչքան ձայն հավաքեց, եթե մեր ժողովուրդը ուզում է Նիկոլը լինի, թող Նիկոլին ընտրի, հա, բայց կառավարի process-ը որևէ մի չեզոք, համեմատաբար չեզոք։ Ինքը էլի Նիկոլական է, որտեղ ինքը Նիկոլի հետ աշխատում։ Նիկոլն է իրան պաշտոնի նշանակում, հա, բայց գոնե քաղաքականացված չի, այսպես բացահայտ ձևով։ Լևոնի առաջարկը դա էր, նո ընդդիմության առաջարկը այն էր, որ Վազգեն Մանուկյանին նշանակի, լավ, ասենք թե Նիկոլասը այդ դեպքում ես իրան չեմ վստահ, բայց քո փոխվարչապետին խո վստահում ես, հա, դե դեպքում իրան թող, հա, դու դուրս արի, որոշ ժամանակ անցկացրու որպես ոչ պաշտոնավոր անձ, եթե ընտրվես, այդ ուրիշ բան, դա էլ չի, նույնիսկ անգամ ինքը պետք է անձամբ կառավարի process-ը, որպեսզի անձամբ որը վերահսկի այդ ապագա կեղծիքների գործընթացը, վերարտադրումը, այո, վերարտադրումը, սա ցավ է, սա աբսուրդ է, սա իրականություն է, բայց մենք թույլ չենք տալու։ Ես, պարոն Բաբուխան, գիտեք, կա սրտումս այսպիսի սյոտըքի հույս կա, որ մեր քաղաքացիները այս անգամ ճակատագրային պրոցեսի ժամանակ, երբ որ մենք հասկանում ենք ինչ է տեղի ունենում, գիտակից ձևով կմասնակցեն ընտրություններին եւ կտան այն քաղաքական ուժին, որի հետ տեսնում են իրենց ապագան, որի հետ միասին ուզում են քայլել դեպի ապագա, այս իշխանությունները որպեսի չընտրվեն, չվերարտադրվեն, որտեւ սա կործանի չէ իրոք։ Ես բավականին շատ տեսնում եմ արդեն նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունները, հորդորները իշխանություններին, որ հա վերջ տվեք, այս ինչ եք անում, то есть չի կարելի, սա լրիվ կործանի չէ, սա այլ պատկերացում է, թե ինչ որ եղել է իմ կարծիքով։ Այստեղ շատ կարևոր է, թե ինչ ինչպիսի պատրաստումներ մենք պետք է ունենանք, ինչպիսի ձևով մենք պետք է անցկացնենք մեր ազգի հետ այդ բանակցությունները, բացատրությունները, չէ ժողովուրդ ջան, ազգ ջան, չէ էլի, չէ, կրկին գալիս ենք նրան, որ մենք այս պահի դրությամբ երևի թե միակ ուժն ենք մեր շարժումը, որ ձեզ հետ հիմա, որը ծավալվում է եւ մեզ մոտենում են մարդիկ, անգամ նախկին իմ քայլականները, այսինքն մարդիկ, ովքեր այդ կուսակցության մեջ էին, ասում եմ, մենք սխալվել ենք, խնդրում ենք մեզ ներեք եւ ընդունեք ձեր շարժման շարքերը, ինչպես մենք Սիսիանում քանի այդպիսի դեպք հարցանալիս եղան, կարծանալիսինք, այո, մենք էլի միակ ուժն ենք, ով ասում է շատ հստակ ծրագիր, ոչ թե ասում ենք այսպես լավ կլինի, չգիտեմ ինչ կլինի, մենք ասում ենք հետեւելը, որ մենք գնում ենք դեպի կոնկրետ Ռուսաստանի հետ միութենական պետություն ձևավորելու գաղափարը, ովքեր դրան դեմ են,
մեր հետ եկեք միասին գնանք Արցախ, գնանք Սյունիք, տեսեք այն ինչ որ այդտեղ կատարվում է, անցեք այդ ճանապարհով, մենք ձեզ կառաջարկենք գիշերը անցնել, ոնց որ մենք անցանք, գիշերը անցնել, Գորիսից ասենք դեպի Կապան, հա, եւ եկեք մեզ հետ, մի հատ քննարկենք, հասկանանք, ինչ է կատարվում, ով է պահում այսօր Հայաստանի ճանապարհները, Հայաստանի մարզերը, Հայաստանի քաղաքները, ով է այսօր ապահովում անվտանգությունը, ամենակարևորը, այլ ձև առաջարկել խնդրեմ, վերեք քննարկենք, այլ ձև առաջարկեք, մենք քննարկենք, հասկանանք, բայց չէ որ մենք տեսանք, որ դա Ռուսաստանի ոչ միայն զորքն է, դա Ռուսաստանի բյուջեն է։ Այո։ Ռուսաստանի բյուջեից հսկայական գումարներ են դրվել, որպեսզի այսօր ապահովի այս անվտանգությունը։ Մենք տեսանք, որ Ռուսաստանը, ես զարմացա, որ Ստեփանակերտը այդքան աշխուժ քաղաք էր, բայց Ռուսաստանի օգնությամբ էր, նաև սոցիալ-տնտեսական հարցերի լուսման մեջ էր այդ աշխուժությունը։ Չէ՞ որ արդեն մեքենաների նույնիսկ միտեղ խցանում տեսանք, որ այդքան մեքենաներ են Ստեփանակերտում եւ ամենտեղ շինարարություն, նոր ճանապարհներ էր քցվում, դա ում հաշվին, ում բյուջեի հաշվին եւ ում ապահովության ներքո էր։ Դրա համար ով որ մեզ հետ պատրաստ է բանավիճել, համեցեք միասին, չէ՞, ասենք գնանք, եկեք մի հատ միասին շրջենք, գանք եւ դուք կպատասխանեք հետո դրանից հետո մի շարք հարցերի։ Այո։ Մեզ համար այո շատ կարևոր է, որպեսզի մարդիկ տեսնեն իրենց աչքերով, եւ մենք պատրաստ ենք բացատրել, քննարկել մեր նպատակները, պարզեն, բացեն, մենք չենք թաքցնում, ոչ մի ծածուկ բան չկա, այլ պատեքստ չկա, այսպես ասած, եւ այն ինչ որ հիմա տեղի է ունենում, դա իրոք մեզ համար ողբերգություն է, բայց մենք գալիս ենք նրան, որ տեսնում ենք, որ Ռուսաստանը, Ռուսաստանի բյուջեից, Ռուսաստանի զորքը ամեն ինչով զենք, զինամթերք պատրաստ են, կանգնած են եւ ապահովում են մեր անվտանգությունը։ Դա ախր չի կա, չես կարող չնկատել կամ հա անցնել։ Բայց որևէ այլ պետության կողմից մենք չենք տեսնում որևէ այդ օգնության, ասենք 0.5% անգամ, եւ տեսեք, ՄԱԿ-ը ունի իր պատասխանատվությունը շատ հարցերում, հա, թողենք հենց առանձին պետություններ, բայց միջազգային կազմակերպություններ ինչ են։ ՄԱԿ-ը ունի իր որոշակի պատասխանատվությունը եւ գերիների հարցում, եւ օկուպացիայի տակ մեր մշակութային օբյեկտների, մշակութային, ուրեմն կոթողների պահպանության հարցում։ ՄԱԿ-ը ունի իր պատասխանատվությունը փախստականների հետ կապված, անգամ կապիտուլանտի կողմից ստորագրված այդ կապիտուլացիայի համաձայնագրում գրված է, որ ՄԱԿ-ի հանձնակատարի ներքո փախստականները, տեղահանվածները պետք է վերադառնան կամ ստանան ինչ-որ համապատասխան աջակցություն, օգնություն։ Մենք ձեզ հետ միասին հանդիպեցինք շուշեցիներին Ստեփանակերտում, դա մի շատ ցավալի հանդիպում էր, որովհետև մեզ առջև կանգնած էին, նստած էին մարդիկ, Շուշիի քաղաքապետներ, Շուշիի ուրեմն քաղաքապետարանի կրթության բաժնի վարիչը, ովքեր ասում էին, աշխատակիցները, քաղաքի բնակիչները, որ երրորդ անգամ նրանք գաղթում են։ Իրենց կյանքի 30 տարիների ընթացքում երրորդ անգամ սկզբից գաղթել էին, մեկը ասենք Սումգայիթից, մյուսը Շահումյանից, երրորդը Գետաշենից գաղթել էին Հադրութ, հիմա Հադրութից գաղթել էին Շուշի, Շուշիից էլ գաղթել էին, ասենք, նորից բռնել են գաղթի ճանապարհը։ Գաղթի ճանապարհը, հա։ Ու չգիտեն, ժամանակավոր մտածում են Ստեփանակերտում, թե գնան, թե ուր գնան։ Լավ, ուր գնան մարդիկ։ 5000 հոգի, հա, Շուշին։ 5200, եթե չեմ սխալվում, 5205 մարդ մեզ ասացին, Շուշից, շուշեցիներ, ովքեր այսօր չունեն տեղ, չունեն բնակարան, չունեն կացարան, անգամ այն տները, որտեղ վարձել են, պետությունից ստացած գումարը 50%-ն է ծածկում այդ վարձի, որտեղ վարձերը բարձրացրել են։ Հիմա փոխանակ իշխանությունները, փոխանակ Նիկոլը ասի, թե Շուշին ինչ վատ քաղաք էր, հա, դժգույն, դժբախ, եւ հիմա այդ արտահայտությունը, որ 90%-ը ադրբեջանցիներ են, որտեղ այդ տղան պարզապես չի սովորել, ինքը չգիտի, որ այդ 90% ադրբեջանցիները նախ երբ էր եղել, երկրորդը, որ այդ Շուշիում երկու անգամ ջարդ է եղել, հայկական ջարդեր են եղել, եւ 90%-ով հայկական բնակչությունը սրի է քաշվել, հա, նա չգիտի դա, նա տեղյակ չի դրա մասին, նա տեղյակ չի, որ 88-ին, երբ որ սկսվեց Արցախյան շարժումը, որտեղ ինքը անտարբեր էր այն ժամանակ Արցախյան շարժման վերաբերյալ, եթե հետաքրքրված լիներ, կիմանար, որ 88-ին հայերին ադրբեջանցիները Շուշիից ուրեմն ստիպեցին, որ նրանք փախչեն
եւ հայաթափեցին քաղաքը։ Այսօր այդ մարդիկ անորոշության մեջ են։ Եվ այսօր փոխանակ, օրինակ, գաղափար ենք տալիս Նիկոլին, թեև իրան արդեն կարծում եմ շատ քիչ ժամանակ է մնացել որևէ գաղափար իրականացնելու համար, բայց բոլոր դեպքերում այսօր պետք է ստեղծվի մի ավան, որտեղ շուշեցիները բնակվեն, ասենք Կոչվի օրինակի համար նոր Շուշի, հա, որը որ այդ ավանի բնակիչները միասին սպասեն այն օրվան, երբ որ նրանք կվերադառնան իրենց քաղաք, բայց իրանք պետք է կոմպակտ ապրեն, ոչ թե մեկը գա Երևան, մեկը գնա Մոսկվա, երրորդը, չգիտեմ, Կիշինյով, չորրորդը Լոս Անջելես եւ այլն, այդպես ծրվեն, հա, մարդկանց տվեք տներ, պետք է նույն մակը, որի արժե մենք ձեզ հետ միասին մեր շարժումը անելու է ցույց ամսի 20-ին։ Այո։ Մենք բոլորին հրավիրում ենք այդ ցույցին, որտեղ մենք դնելու ենք մի շարք պահանջներ՝ գերիների հարցը, փախստականների աջակցության հարցը եւ մեր մշակութային կոթողների պահպանման հարցը ամսի 20-ին ժամը 1-ին Կինո թատրոն Մոսկվայի դիմացի ուրեմն հրապարակից շարժվում ենք կարգապահ ձևով, գնում ենք ՄԱԿ-ի գրասենյակի մոտ եւ հանձնում ենք այդտեղ մեր պահանջը։ Մենք արդեն ստացել ենք քաղաքապետի տեղեկատվական բոլոր փաստաթղթերը, որ ինչպես ենք մենք գնալու, երբ ենք գնալու եւ ժամը 1-ին Աբովյան փողոցով իջնում ենք հրապարակով, գնում ենք դեպի ուրեմն ՄԱԿ-ի գրասենյակ։ ՄԱԿ-ը պատասխանատու է նաև այս իրավիճակի համար, բայց ՄԱԿ-ը ոչ մի բան չի անում, այլ պետությունները չեն անում, այլ մեր բարեկամները, ոչ բարեկամները, այն մարդու իրավունքների մասին շատ խոսացողները նույնպես ոչ մի բան չեն անում։ Անում է ով? Ռուսաստան։ Վերջացավ։ Ասեմ ավելին, որ ինձ համար լրիվ տարօրինակ էր, որ այս պատերազմի ընթացքում միակ երկիրը Ռուսաստանն էր, որը կարծես թե ամբողջ լրատվական իրենց միջոցներով ցենց բոլորին ասում էր ինչ է կատարվում, ինչ է տեղի ունենում։ Մյուս երկրները լռում էին, անգամ Ավստրալիայի հրդեհները, որ տեղի ունեցան, աշխարհը այնպիսի ձևով արձագանքեց, դա մի կենթանիներ, պումաներ, չգիտեմ, եւ այլ կենթանիներ, ծառերը, հա, վերացան, բայց այսքան մենք զոհ ունեցանք, այսքան խնդիրներ ունեցանք, ոչ մի արձագանք, ոչ մի ունենք, փախստական ունենք, ոչ մեկի վեճ չի։ Ոչ մեկի վեճ չի եւ մենք հասկանում ենք, որ այստեղ մենք չենք էլ հույս տնում իրենց վրա, մենք համագործակցում ենք մեր բարեկամ Ռուսաստանի հետ։ Մենք ի դեպ նամակ ենք հղել եւ շնորհակալություն, որ իրավունք թերթը առաջինը հրապարակեց այդ նամակը։ Մենք դիմել ենք Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինին, որպեսզի նա աջակցի մեր կուսակցությանը, կուսակցության անունից ենք դիմել, որպեսզի աջակցի եւ վերադարձնենք մեր գերիներին։ Աստված առաջ, հույսով ենք մեր նամակ արձագանք կստանա եւ մենք կարողանանք մեր գերիներին վերադարձնել, ինչքան կարողանանք, դա արդեն ցույց կտա ժամանակը, բայց մենք գիտակցում ենք, որ այսօր Ռուսաստանի Դաշնությունն է անում ամեն ինչ, ինչ հնարավոր է եւ անհնարին է, որպեսզի խաղաղություն լինի, որպեսզի մեր խնդիրները լուծվեն, հնարավորինս այս ամենը, հա, ոնց որ ասած, ուշքի բերենք։ Այո, փաստենք, որ մեր անկախությունը այսօր, մեր պետականությունը պահում է ռուսական զինվորը եւ մեր սահմանների 90 բացի Վրաստանի հետ սահմանից, հա, մնացած բոլոր սահմանները այսօր հսկում է, վերահսկում է ռուսական զինվորը, ռուս զինվորը։ Եվ իհարկե մենք պետք է լինենք նաեւ երախտապարտ դրա համար, բայց միաժամանակ մենք պետք է հասկանանք, թե ինչպիսի ճիշտ քաղաքականություն պետք է վարենք, արտաքին քաղաքականություն, որպեսզի նորից չհայտնվենք այս վիճակում, ինչպես հայտնվեցինք, եւ եկեք այս ուրեմն մեր մտահոգությունները փոխանցենք մեր հեռուստադիտողներին, իսկ նաեւ Աստված կանչենք, որպեսզի այդ ձեր ուղարկած նամակը ոչ այդ շարժումներ ուղարկել նմանատիպ խնդրանք, ուրեմն Վլադիմիր Պուտինին եւ մեր մոտակա ցույցի պահանջը, որը մենք ՄԱԿ-ին ենք դիմելու եւ ամբողջ ուրեմն իրենց քաղաքակիրթ համարող աշխարհին, այո, Աստված ուրեմն օգնի, որպեսզի մենք կարողանանք վերադարձնել մեր եղբայրներին, քույրերին, անգամ քաղաքացիական անձիկ էլ, այո, իրենց տները, որպեսզի փախստականները կարողանան վերադառնալ իրենց տները եւ այսպես սարսափելի վիճակում չհայտնվեն եւ ինչ որ ֆոնդեր ձևավորվեն եւ ձևավորվեն ավաններ, որտեղ այդ փախստականներին
շատ արժանավայել ապրուստ կտան, մինչև կազատագրվեն օկուպացված տարածքները, մինչև Հադրութին կվերադառնա Հադրութ, Շուշեցին Շուշի։ Աստված առաջ, Աստված թող մեզ ուղղորդի, հովանավորի, այսպես ասած, եւ մենք մեր նպատակներին հասնենք, իսկ մեր նպատակները պարզ են։ Մենք ուզում ենք, որպեսզի Հայաստանը չկործանվի, մենք ուզում ենք, որպեսզի մեր գերիները վերադառնան, մենք ուզում ենք, որպեսզի մեր ազգը ոտքի կանգնի, նորից իրեն հաղթանակած ազգ ճանաչի զգա, որպեսզի ազգը, որը որ վերածել էին ժողովրդի, նորից վերադառնա իր ազգայինին, գիտակցի, յուրաքանչյուր ազգի ներկայացուցիչ կախված է յուրաքանչյուրիս հաջողությունը։ Մենք պետք է մենք համախմբվենք ու գնանք առաջ Աստծո։ Շնորհակալ եմ մեր այս հետաքրքիր արդեն կամաց-կամաց ավանդական տեսք ունեցող մեր զրույցի համար։ Մաղթենք մեր հեռուստադիտողներին ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։